Շնորհակալություն, հարգելի փոխնախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, այսօր մի շատ կարևոր օրենքի նախագիծ ենք այս պահին քննարկում, դա համատարած հայտարարագրման, եկամտների համատարած հայտարարագրման մասին օրենքն է, որը վաղ թե ուշ վերաբերելու է մեր բոլոր քաղաքացիներին, եւ ոչ միայն չափահաս, նաեւ անչափահաս, որովհետեւ այնքան ներառական է եւ որոշ սոցիալական կրեդիտներ է ներառում, որոնք այո վերաբերելու են նաեւ անչափահասներին։ Այս օրենքի քննարկմանը ես շատ կարևորում եմ նաեւ ընդդիմության մասնակցությունը։ Եվ ցավով եմ նշում, որ այսօր ընդդիմությունը չի մասնակցում այս նախագծի քննարկմանը ոչ մատնացույց անելու համար նրանց բացակայությունը, այլ կարևորելու համար, որպեսզի հնչեն տարբեր կարծիքներ, որպեսզի այն ավելի ներառական լինի, որպեսզի այն ավելի հավասարակշռված լինի։ Բայց ինչևէ, այստեղ շատ տարբեր կարծիքներ հնչեցին, այդ թվում արդյոք սոցիալական արդարության մասին եւ այլ եւ այլ։ Այս օրենքը անուղակիորեն գուցե որոշ մասամբ վերաբերում է նաեւ սոցիալական արդարությանը, բայց ավելի շատ այն կարելի ասել թույլ է տալու պետությանը իդենտիֆիկացնել իր քաղաքացիներին, ճանաչել իր քաղաքացիներին, հասկանալ, թե սա կարելի ասել թափանցիկ հարաբերություններ է ստեղծում պետության և քաղաքացիների միջև, ինչը կարևոր է ոչ միայն այն համատեքստում, որպեսզի պետությունը ճանաչի քաղաքացիներին, այլ այն համատեքստում, որ պետությունը կարիքների գնահատման համար կարիք ունի տվյալների ամբողջական պատկերի, որպեսզի ճիշտ գնահատի կարիքները մարդկանց և գործի ըստ այդ կարիքների, և շատ ավելի արդյունավետ կառավարում կլինի, և որոշ ժամանակ անց դա բերելու է հենց կառավարման թափանցիկությանը։ Արդար վաստակած գումարները դա ամենախրախուսելի բանն է, ես իմ գործընկերոջն եմ ուղղակի ուզում անդրադառնալ իր ասացին, և դրա և այն, որ մեր կառավարող թիմը հենց այդ տրամաբանությամբ է գործում, դրա վառ ապացույցը եկամտահարկի համարտեցումն է, երբ ասվեց, որ այո, բարձր աշխատավարձ ստացողը պետք չի, որ ավելի շատ վճարի, դրանով խրախուսելով բարձր աշխատավարձը, բայց այստեղ ես ուզում եմ ուշադրությունը սևեռել մի շատ կարևոր ազականի վրա, այն է արդար վաստակած, այո, տարիների ընթացքում երբեմն տարիների ընթացքում ձևավորվել է այնպիսի մի մտնոլորտ և գուցե նաև օբյեկտիվ հիմքերի վրա, որ ոչ թե վաստակած գումարով են մարդիկ հարստացել, արդար վաստակով, այլ զարտուղի ճանապարհներով, երբեմն ուղիղ գողանալով և այլն։ Եվ այո, բնականաբար այդ սոցիալական բևեռացման արդյունքում ձևավորվել է կարծիք, որ կան, որ օրինակ մեծ ունեցվածքը դա արդեն գողության որոշակի էլեմենտ է պարունակում, և մեղավոր չի մարդկանց այն մասով այդպես են մտածում, որովհետև կան դրա մեջ օբյեկտիվ հիմքեր, բայց մենք այսօր հենց ստեղ նրա համար ենք, որպեսզի այդ անկյունները հարթեցնենք, որպեսզի թացը չորից տարբերենք, որպեսզի հասկանանք ինչ ա նշանակում արդար վաստակ, ինչ ա նշանակում գողացած, և ես կարծում եմ, որ մեր կառավարությունը հենց այդ տրամաբանությամբ էլ գործում է։ Ես առաջարկում եմ կողմ քվեարկել այս նախագծին, որովհետև կարծում եմ, որ սա շատ կարևոր է, հույժ կարևոր նախագիծ է, ոչ միայն մշակութային առումով, այլ նաև այն առումով, որ վաղ թե ուշ այո թվայնացման համակարգը, որը կլինի Հայաստանում, որի վրա արդեն աշխատում է կառավարությունը, այդ թվում առողջապահության ապահովագրության համակարգը, և մենք կունենանք վերջապես ավելի քաղաքակիրթ և ավելի արդյունավետ կառավարման համակարգ, ինչը կբերի միանշանակ նաև մարդկանց բարեկեցությանը։ Շնորհակալություն։